Կիսաբաց լուսամուտներից ներիցներ ծափարող մարդկային մտքեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարև ձեզ, դուք միացել եք երկրից իր մեկ թոք շոուին։ Խուսափելով ընտանեկան դժվար դրությունից նա փախավ ապագա ամուսնու հետ, սակայն ամեն ինչ այնքան էլ հարթ չընթացավ։ Պարբերաբար բաժանումներ ու միացումներ, որոնք առողջ ընտանեկան կյանքի գրավական չեն կարող լինել։ Այսօր Անժելան ապրում է 3 երեխաների հետ երկաթուղային կայարանի կիսախարխուլ շենքում, որտեղ է այս ընտանիքի հայրը, ինչպես է կարողանում դիմակայել դժվարություններին միշտ լավատես այս կինը ու ինչով են տարբերվում նրա երեխաները մյուսներից, կիմանաք երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում։ Մանուկ հսկաները կիսաբաց լուսամուտներից ներս։ Դե ինչ, մեր տաղավարում են Լազարը, Դմիտրին եւ Դիաննան։ Ողջույն, շատ ուրախ եմ փոքրիկ հսկաներ, որ այսօր այստեղ եք։ Ինչպես է ձեր օրը սկսվում, ավարտվում, ինչով եք դուք զբաղվում։ Լազար, քեզանից սկսեմ։ Գործ ենք անում ամբողջ օրը։ Ինչ եք օրինականում։ Օրինակ ջուր ենք գրում, հետո հայաթիպշերն ենք մաքրում։ Ունեք աշխատանքի բաժանում ձեր մեջ արված։ Օրինակ Լազար, դու սա ես անում, Դմիտրին այն անում, դու մեծն ես։ Չնայած ֆիզիկական տվյալներով փոքր դու ես, ավելի փոքրոտ ես, բայց Դմիտրին քեզանից 1 տարով։ Ես մեծն եմ։ Դու մեծ եղբոր կարգավիճակը ստանձնել ես, դու ես հանձնարարականները տալիս քույրիկին, եղբորը։ Թե՞ չէ։ Մայրիկն էլ է տալիս, ես էլ քիչ եմ տալիս։ Դմիտրի, օրինակ դու ինչով ես զբաղվում օրվա ընթացքում։ Աշխատանքներով, հայացի փշերը, ջուրն եմ բերում, երբ որ եղբայրս հոգնած է լինում, որ ջրի պակաս չլինի տունը։ Դուք բավական երկար ճանապարհ եք կտրում ջուրը բերելու համար։ Մեր նկարանող խումբը փորձեց դա ձեզ հետ միասին անել, եկեք նայենք թե իրականում ինչ կերպ է դա տեղի ունենում։ Մենք պատրաստվում ենք գնալ ջուր բերելու, որովհետև ջուր չկա տունը։ Գնանք ջուր բերենք, որպեսզի տան գործերի համար պետք է այդ ջուրը։ Հաճախ ենք դպրոցից փախնում, որպեսզի գնանք գործի, տանը մայրիկին օգնենք, ջուր բերենք։ Ճամփին հաճախ ենք հանդիպում օձերի, կարիչների, դրա համար վախենալով ենք անգամ այս ճամփան անցնում։ Սա ձեր ամեն օրն է, ամեն աստծո օրը։ Հաճախ էր ասում եք դպրոցից բացակայում դասերի չեք գնում, ըմբռնումով են մոտենում ուսուցիչները, դպրոցի ղեկավարությունը։ Որոնք այո, որոնք ոչ։ Ոչի դեպքում բա ինչ եք անում։ Դե որ հաջորդ օրը գնում ենք դասի, ասում են ինչու ենք փախնում, մենք էլ պատճառը ասում ենք, նոր համակերպում են։ Դմիտրի, գիտեմ դու դաշտային աշխատանքներ ես անում, բայց եթե օրինակ 2 դրամ է այդ աշխատանքը, քեզ 2-ը չեն վճարում, ավելի քիչ են վճարում, ինչի՞։ Ես իրանց հետ հավասար աշխատանք կատարում եմ, դե որ փոքր եմ, հողի կեսն են վճարում։ Հարցրել ես ինչու։ Ինչն է քեզ հետ կանգնեցրել այդ հարցը տալուց։ Դե որ ինչքան էլ տան այդ մեր օրվա հացի փողնա։ Այսինքն մտածում ես, որ եթե ձայն հանես, գուցե այդ մի դրամն էլ չտան քեզ, հա, որ պիտի վճարեն։ Ես գիտեմ, մինչև այսօր եթերը գարը դու դաշտում եղել ես, ձմերուկի դաշտում ես եղել։ Այո։ Առավոտյան ժամ 6-ին գնացել եմ, մինչև ժամը 9-ը։
Ես երեք ամսա մեջ դենց կանչում են գնում եմ։ Ամեն առավոտ դու դաշտում ես։ Ոչ։ Երբ լինի աշխատանք։ Այո։ Ձիաննա փոքրիկ գեղեցկուհի։ Դու ինչով ես զբաղվում տանը, ինչ պարտականություններ կան քո սերի վրա դրված։ Ես օգնում եմ այրիկիս, տնային գործերն ենք անում։ Ինչ ասել է տնային գործեր, մաքրություն, հա։ Մաքրություն, եփել թափել։ Այո։ Ինչ ուտեստներ կա, որը քո ձերքինն է։ Դե մենք մեր ուտելիքը մենք գնում ենք դաշտ, կանաչի ենք հավաքում։ Ահա։ Եվ բերում ենք տուն, լվանում ենք եղբորս վերած ջրով եւ եփում ուտում ենք։ Իսկ երբ եղանակային պայմանները խոտ հավաքելու չեն, օրինակ գարուն չի, ամառ չի, ի՞նչ ես եփում։ Ինչ լինում է։ Իսկ ի՞նչ է լինում որպես կանոն։ Դե մենք երբ որ անձրև չի լինում, հավաքում ենք կանաչի, լվանում ենք, չորացնում ենք, եւ երբ որ չի լինում ոչինչ, մենք դա եփում եւ ուտում ենք։ Եղբայրներ հետ խիստ են։ Օ, ժպտացին մի անգամից այսպես։ Իսկական եղբայրներ են մի անգամ։ Խիստ են փաստորեն։ Խիստ են, հոգատար են։ Հոգատար են։ Բրավո։ Ձյան, ինչպես ես զգացել այդ հոգատարությունը։ Այնակ որ հարցերում են նրանք այնչափ հոգատար, որ դու այսօր լայն անկեղծ շփիտով կարող ես դա ասել։ Եթե ինչ-որ մեկ անգամ ինձ նեղացնի, նրանք իմ կողքին են եւ պաշտպանում են։ Իսկ ես գտնվում են նեղացնողներ։ Այդքան չէ, բայց եթե դպրոցում լինում են։ Փոքրիկ դաթար մեր եթերում, որից հետո մենք կանրադառնանք այս ընտանիքի պատմության շարունակությանը, ինչու են այսօր երեխաները ստիպված ապրուստի միջոց վաստակում։ Ո՞ր է հայրը։ Եվ ինչ խնդիրներ կան այս ընտանիքում, փոքրիկ դաթարից հետո սկսենք բարձաբանել, հեռու գնացեք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Խուսափելով ընտանեկան դժվար դրությունից նա փախավ ապագա ամուսնու հետ, սակայն ամեն ինչ այնքան էլ հարթ չընթացավ։ Պարբերաբար բաժանումներ ու միացումներ, որոնք առողջ ընտանեկան կյանքի գրավական չեն կարող լինել։ Այսօր Անժելան ապրում է 3 երեխաների հետ Երկաթուղային կայարանի Կիսախարխուլ շենքում։ Որտեղ է այս ընտանիքի հայրը, ինչպես է կարողանում դիմակայել դժվարություններին միշտ լավատես այս կինը ու ինչով են տարբերվում նրա երեխաները մյուսներից, կիմանաք երկրիթիվ մեկթոք շոուի տաղավարում։ Մանուկ հսկաները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Չքավորությունը ու դրա նկատմամբ անտարբերությունը հեշտությամբ կարող է չարիքի հիմք դառնալ։ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում եւ Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում պատրաստ են պայքարելու ձեր իրավունքների եւ վաղվա պայծառ օրվա համար միասին։ Շնորհակալ ենք, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եվ ուզում եմ նաեւ տաղավար հրավիրել ձեր մայրիկին, ով այսպիսի հրաշք 3 երեխաներ ունի եւ այսպիսի հարստության տեր է։ Տիկին Անժելա Ղահրամանյանին հրավիրենք տաղավար։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչու ստացվեց այդպես, որ ձեր երեխաներն այսօր շատ ավելի մեղմ եմ ուզում արտահայտել, հա, իրենց տարիքին հատուկ պարտականություններ չունեն, ավելի մեծ են։ Չեմ ոնց ստացվեց։ Չէ, մի հուզվեք, խնդրում եմ։ Չի ստացվում, չի ուզվել։ Եկեք ինձ նայեք, գուցե ավելի հեշտ այդպես կլինի։ Ինչպես ստեղծվեց ձեր ընտանիքը։ Դե, այտենց ստեղծվեց։ Ահա, ով էր ամուսինը, ուր է։ Հա, ամուսինը Սուրեն է անունը, հիմա Ռուսաստանում է։ Դե, մի գուցե կվերադառնա, կստացվի, մենք սպասում ենք իրան հիմա։ Ինչի մի գուցե։ Որովհետև դեռ չի ստացվում, որ գա։
չի կարողանում աշխատանք ճարել, չի կարող վերադառնալ։ Մենք հույսով ենք Աստված մեծ է, իրան կբերի։ Այսինքն չի էլ օգնում։ Մեկ-մեկ լինում է, ես չեմ ճղտի, օգնում է։ Հենց ձերքը լինում է, ինքը օգնում է, չեմ ասի չի օգնում։ Այսօր այստեղ չլինելու պատճառը ընդհանրապես ճանապարհածախս չունենալն է։ Ինչն է խնդիրը, որ ձեր ամուսինը այստեղ չի փնտրում աշխատանք։ Չեմ կարող ասեմ, մի ամիսա չենք շփվում, չենք տեղյակ չենք որտեղա, ասենք կապ չկա։ Բայց հույսով ենք նորից կապը կվերադառնա, էլի կգա։ Մեր երեխեք շատ են սիրում իրար։ Փորձագետները իհարկե հնարավորություն չունեն տեսնելու աչքեր, բայց հեռուստատեսողները համոզված են, խոշոր պլանում հասկանում են, ինչ են ձեր աչքերն ասում բարերի փոխարեն, որովհետև դրանք թակարակն են ասում, ու ես հասկանում եմ, ինչու եք հիմա փակագծերը փակ խոսում երեխաների ներկայությամբ։ Ինչ տեսակ է ձեր ընտանիքը, ինչով է զբաղվում, ինչու են երեխաները այսօր այդ պարտականությունները կրում, ինչու են նրանք այսօր ստիպված հասկալ լինել։ Не знаю, как получилось. Честно сказать, я синксел հենց նոր ոնց որ տեսնեմ իմ երեխեքինը տենց մեծ, помогают, потому что я не могу для них ничего сделать. Գներեք ռուսերեն ասացի։ Մի քիչ առողջական խնդիր ունեմ, հոսանքահարվել եմ 6 տարի առաջ։ Եվ բայց փառք Աստծո, իր Աստված ինձ պահելա, բժշկում է, որ իրանց վրա եմ, իրանց հետ եմ։ Մի հուզվեք, խնդրում եմ։ Դրուր ձերքը մեզ բոլորից վրա է, փառք Աստծո, որ ես կամ իրանց հետ եմ, իրանք չեն ընկել դռնե դուր, կամ չգիտեմ ինչ-որ մի վատ ճանապարհ, փառք Աստծո, ես իրանց հետ եմ։ Ես արդարանալու կարիք բացարձակ չունեք։ Չեմ արդարանում, ես ուղղակի սիրում եմ իրանց։ Չէ, դուք մի դուք համոզված եղեք, ես շատ-շատ մամաներ եմ տեսել մեր տաղավարում։ Դուք շատ լավ մամա եք, շատ։ Փառք Աստծո։ Դուք ամեն ինչ ճիշտ եք։ Բոլորը դեռ լավն եք։ Դե որ դուք ասում եք, ուրեմն տեսել եք։ Ես քիչ եմ ինձ թույլ տալիս որակավորում տալ առհասարակ եթերում, բայց գիտեք ինչ, կան դեպքեր, որոնց համար է բացառությունը, եւ օրենքները նրա համար են, որպեսզի մենք հնարավորություն ունենանք խախտելու դրանք։ 88-ին Բաքվից Հայաստան տեղափոխվելը հեշտ չի եղել, ինչպես ձեզ, այնպես էլ շատ հայ ընտանիքների համար։ Դուք ինչպես կարողացաք այստեղ տեղավորվել, ինչպես կարողացաք համակերպվել։ Ես աղջիկս տարիքին էի, 12 տարեկան, քույրիկս 14, եւ պապաս փոխանակում արեց տունը Բաքվիտան հետ, Այստան հետ։ Այնտեղ լավ էր, ծառները շատ էին, ջուրը լավ էր, բայց հետո սկսեց պատերազմը եւ ջրերը վերջացան, ծառները չորացան, բայց ապրեցինք, գոյատևեցինք, հուսով ենք, որ էլ ավելի լավ կլինի։ Գուրիկս ամուսնացավ, ես սկսեցի պապային օգնել, մենք առևտրով սկսինք զբաղվել, սեղանիկ էր այդ վաղը, հետո բուտկա էր, դե հետո էլ արդեն որպես բոլոր աղջիկեքի նման ուզում էի ամուսնանալ, ընտանիք ունենալ, երեխաներ, երազանքները մեծ էին։ Ու ինչպես պատահեց երեխաների հայրը, ինչպես ծանոթացաք, ինչպես պարոն Սուրենին վստահեցիք ու կնության գնացիք։ Դա հենց եկավ առևտուր անելու, ծանոթացանք, 3 անգամ հանդիպեցինք եւ այսպես ունեցանք 3 բալիկներ։ Դժվարություններ շատ էր, չէր աշխատում։ Լազրիս 40-ը լրանալուց երեխայի 40-ը վերջացավ, տենց պապաս տեսավ, որ ինքը չի աշխատում, ասեց, դե ոնց ամուսնացել ես, նենց էլ գնացեք ապրեք, որ դուք ձեր ընտանիքով ապրեք։ Այտենց մնաց, եկանք ու գյուղապետը տրամադրեց մեզ այդ տունը, այդ Կայարանի շենքը, եւ մենք այդպես մինչ այսօրս մնում ենք այդտեղ 2000 թվից։ Հա, ինչ ասեմ։ Պարոն Սուրենի հետ մի ճանապարհ ընտրել ինձ համար շատ կարևոր է։ Դուք տարիքային բավական մեծ տարբերություն ունեք, 11 տարի։ Հա։ Միևնույն ժամանակ խնդիրներ շատ-շատ էին։ Եվ ձեր ընտանիքում, որոնցից դուք ինչ-որ տեղ փախչել եք։ Հա, փախչել եմ, այո, հա։ Հա, դա չեմ ուզում ասել։ Կներեք։
Ես հասկանում եմ, որ դուք այն տեսակ մարդկանցից եք, որ նախընտրում եք ներսում պահել դժվարությունները եւ անցածա, փառք Աստծո, հիմա արդեն մեծացել են երեխեքը, ես մոռացել եմ հինը, չեմ ուզում ոչ մեկին դատեմ, բայց ցավոք սրտի դրան փոխարինող ավելի լավ օրեր, ոնց որ հասկանում եմ, չեն եկել։ Դե լավ նայա, որ երեխաներն են ծնվել, դա մեծ հրաշքա իմ համար, հիմա իրանք լրացնում են իմ տխրությունը ուրախությունով եւ իրա բացակայությունով։ Значит, չգիտեմ։ Դուք ինձ համար զարմանալի տեսակի կին եք, որովհետեւ տեսեք, ոչինչ չեք խոսում նրա մասին, որոնք դժվարություններ են։ Դուք հիմա միայն պոզիտիվի մասն եք։ Ու տեսեք, հերոստատիտող մեջ տպավորություն է լինելու, որ դուք որևէ խնդիր չունեք, ինչու եք այսօր այստեղ նստած։ Իսկ ես գիտեմ, որ դուք շատերից շատ ավելի մեծ խնդիրներ ունեք, որոնք նստած են եղել մեր բասկաթորներին եւ այստեղից հնչեցրել իրենց պատմությունները։ Դուք շատ ուժեղ կին եք, որ գնացել եք ամուսնու տուն առանց իմանալու, որ նույն հարկի տակ պատրաստվում եք տարածք կիսել նրա նախկին ընտանիքի հետ։ Այո, չեմ իմացել։ Երկրորդ կինն եք սովորել։ Բայց իմացել եմ, որ բաժանված աղ է, բայց չեմ իմացել, որը տեղ ապրում, հա, չեմ իմացել։ Դե 3 ամիս այդտեղ ապրելուց մենք տեղափոխվեցինք մամային ցստուն։ Հա։ Որտեղից որ արդեն փախնում։ Արդեն փախանք այդ տուն։ Մեծ խնդիրը այդ տան մեջ մնալն է, քանի որ երեխեքը մեծանում են։ Ես առաջ էլ որոշ ձևով կարող եմ պայմաններ ստեղծեմ չեղաստեղից, բայց հիմա երեխեքի մեծանալու հետ խնդիրներն են մեծանում, պայմանները չի ստացվում, դասավոր եմ, մի քիչ էլ ես անդադ գլխացավերով պարկում եմ։ Շնորհակալ եմ երեխեքին, որ այսքան հասկանում են, իմ խոսքը չեն անտեսում։ Եթե ինչ-որ տեղ էլ անտեսել են, ես չեմ իմացել ոչինչ։ Դեր երեխա են, կմեծանան, կփոխվի ամեն ինչը։ Դա։ Դուք ունեք մինիմալ պայմաններ նույնիսկ ապրելու, բայց այնպես եք խոսում, կարծես դուք խոսում եք միայն հոգևորից, միայն ապրումներից, ոչ մի շոշափելի բանի մասին չեք խոսում, ինչը շատ հաճախ խնդիր ունեցող ընտանիքներում որպես առաջնային է։ Ես անչափ ուրախ եմ, որ դուք այդ տեսակ մարդ եք ու այդպես էլ դաստիարակել եք երեխաներին։ Կոպի մտքերով առաջին հերթին։ Դա, դա։ Որովհետև ես չեմ տեսնում սոցիալական պայմանների մեջ ապրող ընտանիքի երեխայի մտածելակերպ նրանց մոտ։ Потому что есть люди, которые бы хуже нас живут. Շատ վատ ավելի մեզնից վատ են ապրում։ Ճիշտ է, եթե իրանք ամեն ինչ էլ ունեն, իրանք տուն ունեն սեփական, մենք սառնարան չունենք, իրանք ունեն, մենք երազենք այդ ամենալավ բաները ունենանք, բայց մեզնից դժվար են ապրում իսկապես մարդիկ։ Դուք դա կունենաք, տիկին Անժելա, գիտեք ինչու, որովհետև դուք ունեք աշխատասեր երեխաներ։ Շնորհակալ եմ։ Ես շատ եմ հետևում։ Ես շատ եմ հետևում բարձրունքների հասած աշխարհահռչակ մարդկանց, ճանաչված մարդկանց կենսագրության, ուղղակի ինձ հետաքրքիր է, ինչպես է ստացվում, որ նույն մարդը, մարդկանց տեսակը մեկը դառնում է շատ բարձունքների է հասնում, մյուսները կարծես թե այն փոքր դժվարությունները անգամ չեն կարողանում հաղթահարեն։ Պատկերացրեք, գրեթե մեծ մասը ճանաչված մարդկանց, աշխարհահռչակ մարդկանց մեծ մասը գրեթե անցել է այս ճանապարհը, որը որ հիմա անցնում են ձեր երեխաները, ու դրա համար ես չեմ էլ կասկածում, որ շատ լավ ապագա կունենան, ու դուք կունենաք շատ ավելի բաներ, քան մյուսները, խոսքը նյութականի մասին է, բայց դուք այսօր ունեք շատ մեծ առավելություն, որը որ չունեն այն մյուս մարդիկ, որոնք որ ավելի նյութապես ապահոված են։ Это любовь между нами. Нами, между моей семьёй. Ու եթե կարելի մի բան էլ էլի ասեմ, միգուցե թվա, որ ես
Վատ քրիստոնյա եմ, քանի որ պատրաստվում եմ մի արտահայտություն անել, բայց ճշմարտությունը ինձ համար ավելի կարևոր է։ Ես ուզում եմ խոսքս ուղղել այն պարոններին, որոնք պատրաստվում են եկեղեցիներ կառուցել։ Երևի բավական է եկեղեցի կառուցել եւ միջոցները տրամադրել եկեղեցիների կառուցմանը։ Եթե կան միջոցներ, միգուցե կառուցել նման ընտանիքների համար կացարաններ, հոգ տանել այս ընտանիքների համար։ Ես կարծում եմ այս երկու տղաները կկառուցեն իրենց թե կացարանը եւ թե իրենց եկեղեցին։ Տիկին Անժելային հարց ունեմ։ Տիկին Անժելա, այ ես երբեք առիթը բաց չեմ թողնում խելացի մարդուց խորուրդ հարցնելու։ Բարոյ։ Կասեք օրինակ, ինչպես ապրել, որ երբ հանդիպում ես դժվարությանը, այդ դժվարությունը չդառնա քեզ համար պատ։ Այո, այդ ապրել Աստծո սիրով, հույսը դնել Աստծո վրա։ Բայց ես ձեր ընտանիքում գործ եմ տեսնում։ Հոգևորը շատ լավ է, բայց ես ավելի գործնական բան եմ ձեզանից ասում։ Եվ դա այդ գործն էլ Աստծուց։ Այդ եթե Աստծո իմաստությունը կա, գործնել կլինի եւ կմեծանան եւ իրանց ապագան եւ ամեն ինչ։ Ես գիտեք ինչ եմ հասկանում, Տիկին Անժելա, ձեր ընտանիքին եւ ձեր հրաշք բալիկներին առավելագույնս նայելով, որ դուք այն ընտանիքն եք, ում պետք չի օգնել մեկ անգամ ինչ որ ձևով, այլ դուք այն ընտանիքն եք, որոնց որ պետք է սովորեցնել ինչպես հաղթահարել դժվարությունները, այսինքն այստեղ էլի նյութականը չեմ արժե զրկում, բայց օրինակ ես ուզում եի այսպես տեղյակ պահել, որ կա երիտասարդ կառավարիչներ, նախագիծ նմանատիպ տարիքի երեխաների համար եւ ձերի ծովտվությամբ եւ թույլ տվությամբ կարծում եմ այս երեխաները այդ դասընթացի մեջ պետք է ընդգրկվեն եւ արդյունքի մասին հետագայում գան այստեղ խոսեն։ Որովհետև ասեմ ինչու ես դա մտածեցի, որովհետև այդ նախագծի ավարտը ոչ թե ուղղակի ինչ որ բան սովորելու մեջ է, այլ թույլ են տալիս աշխատել առաջին գումարը։ 15 տարեկան դեռահասը, 12-15 տարեկան դեռահասը սովորում է աշխատել իր առաջին գումարը։ Ոչ թե որ շահագործվեն, կիսով չափ ստանան եւ այդ մասին չարտայտեն, այլ որ իսկապես աշխատեն։ Ես շնորհակալ կլինեմ, հնարավորությունը կլինի եւ մենք կաշխատենք միասին։ Շատ շնորհակալ կլինեմ, եթե իմ երեխային աջակցեն։ Թույլ տվեք մի բան ասեմ, ես ուզում եմ հասկանամ, այս երեխաները այս տարիքում իրավունք չունեն ուղղակիորեն զբաղվել նման խնդիրներով։ Նրանց հիմնական միսիան այս տարիքում սովորելն է ու երեխա լինելը, դա շատ կարևոր է այս տարիքում։ Ես ուզում եմ ձեզ մի հատ հարց տամ, ուր է ձեր ամուսինը։ Նա գնաց աշխատելու եւ թե երևի Ներեցեք, դա բան չի փոխում, եթե նա գնաց աշխատելու։ Բան եք ուզում լսեք, չեք լսելու։ Հավատացեք։ Ինչո՞ւմն է խնդիրը։ Այս մարդը կողմնապահություն է անում, պաշտպանելով նրա ամուսնուն։ Երեխաների հոգեկան առողջությունն է խնդիրը, Նարեկ ջան, որտեւ մաման պաշտպանում է նրանց ավելորդ ինֆորմացիայից։ Ուզում եմ նախ ձեզ ասել, որ ձեր ապագան շատ լուսավոր է լինելու, հավատացեք, քանի որ այդ լույսը հենց ձեր մեջ կա։ Երբ մենք զրուցում էինք, ինքը նշեց, որ կան օգնող մարդիկ, աջակցող, ովքեր որ ընտանիքին օգնում են, բայց հատկապես նշեց մի փաստ, որ մարդիկ օգնում են ոչ թե ինչ որ նյութեղենով, այլ իրենց սեփական աղոթքներով ձեր ընտանիքի համար։ Ես ուղղակի առաջին անգամ եմ լսում մի մարդուց, ով ունի դժվարություններ, խնդիրներ, բայց հատկապես շեշտեց այդ փաստը։ Եվ ես համոզված եմ, որ ձեր հավատքը հենց եւ Աստված եւ մարդիկ բոլորը ձեզ կաջակցեն։ Այո։ Ինչու գնացին այդպես էլ չեկած լավ օրերը եւ երբ են դրանք գալու այս ընտանիք։ Փոքր դաթարից հետո եկեք միասին հասկանանք։ Հեռու չգնաք։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Մ
մանուկ հսկաները, դուք դիտում եք կիսաբաց լուսանութները, այսօրվա մեր հրաշք պատմությանը նախ եւ առաջ ծանոթացեք։ Խուսափելով ընտանեկան դժվար դրությունից նա փախավ ապագա ամուսնու հետ, սակայն ամեն ինչ այնքան էլ հարթ չընթացավ։ Պարբերաբար բաժանումներ ու միացումներ, որոնք առողջ ընտանեկան կյանքի գրավական չեն կարող լինել։ Այսօր Անժելան ապրում է 3 երեխաների հետ Երկաթուղային կայարանի կիսախարխուլ շենքում, որտեղ է այս ընտանիքի հայրը, ինչպես է կարողանում դիմակայել դժվարություններին միշտ լավատես այս կինը ու ինչով են տարբերվում նրա երեխաները մյուսներից, կիմանաք երկրիթիվ մեկթոք շոուի տաղավարում։ Մանուկ հսկաները, կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Անժելա, առողջական խնդիրները մի քանի տարի առաջ ցավոք սրտի ձեզ հյուրի եկան, ինչ էր պատահել, հոսանքի հետ կապված այդ ինչ խնդրի մասն է խոսքը։ Հա, երբ որ հոսանքը խփեց, ես տարուկեսա չէի հիշում ոչ մի բան, բայց սովորական բոլոր մարդկանց պես քայլում էի, նստում էի, ուտում էի, խմում էի, բայց չէի գիտակցում։ Ինչ հոսանքահարության մասն է խոսքը, ինչ, որտեղ եք հոսանքահարվել։ Հա, ես մեկ մայիսին ես վիրահատվեցի, իսկ հունիսին ծառի ճյուղը իջնում է մամայից Փիլակյանի վրա, ես ճյուղը քաշում եմ, որ թութը ուտեմ, եւ հոսանքը տակով գնում է դեպի զուգարանի լույսը միացրի, Հայաթը երկար է ճանապարհը ու բաց լար երևի, հա, հա, երևի ճակճկած տեղեր կային, հին հոսանքեր, միացրած էր, չիմացա որ միացրած էր, ճյուղը քաշելուց հոսանքը ինձ խփեց, հա, հարվածը ստացա երկու անգամ սրտիս, փիսեր, երրորդին զգացի, որ էլ չեմ դիմանում, բայց ճչում է այդ ժամանակ։ Եվ ընկա աստիճաններին, հարևանները հասան, սկորի կանչեցին, ամուսինս այդ վաղ աշխատում էր, տարավ ինձ բան սկորիով, բայց հետո չեմ հիշում, ինձ անդատ ասում էին մի չթողեք քնի, չթողեք քնի, երևի քնեցի, ես դրա համար այդպես հիշողությունս չեմ հիշում, սկսեց հետո ներվը երեսիս վրա, խոսակցությունը փոխվեց, ես հիմա նորմալ եմ խոսում, բայց առաջ ես պարզ չէի խոսում։ Պատմությունը եղել է մոտ 6 տարի առաջ։ Այո, ուղիղ 6 տարի առաջ։ Եվ 1.5 տարի հետո դուք քաղել եք դրա արդյունքները։ Եվ ասացիք շտապ օգնությունով տարել են ձեզ հիվանդանոց, բայց հիվանդանոցից հետո տուն են բերել, ֆինանսների պատճառով է, որ դուք չեք բուժվել։ Չեմ բուժվել, չեմ։ Կթվարկեք այն բոլոր խնդիրները, որոնք հոսանքահարությունից հետո ձեզ մոտ առաջացել էին։ Այն վաղ չգիտեմ, բայց հիմա ես կասեմ, ես մինչև այսօր ամեն օր հետ եմ տալիս իմ կերածը։ Օրը մեկ անգամ ուտեմ, մեկ անգամ հետ կտամ, երկու անգամ, տաս անգամ, ես չի, որ ես ինչ ուտեմ մնա։ Ես դրանից հետո ականջներս մեջ խշշոց, գլխացավ, ես պարկում եմ, աղիկային խնդիր առաջացել, նյարդի բորբոքում, դա, նյարդի սրիվ, պատոմսնովը, եւ այսպես Փարկաստու երեխեքիս հետ եմ օգնում են, խնդիրները մինչ հիմա շարունակվում են, բայց էլի երեխեքի հետ եմ, ողջ եմ, իրանց կողքին եմ, ոչ մի դեղորյակ չեմ օգտագործել, քանի որ չեմ աշխատում, չեմ կարողում անգամ դաշտ դուրս գալ, չգիտեմ ինչ… Իսկ Սուրենը այդ ընթացքում ինչ էր անում ձեր ամուսինը, ինչ է աշխատել, որպես ով է եղել։ Բան որ աշխատել, բայց հետո գնաց որ Ռուսաստանում բա որ աշխատի, չգիտեմ, խափել են, թե առողջությունն է, չի ներել աշխատելու։ Խմելու հեծեր ունի։ Իհարկե, որպես բոլոր տղամարդիկ։ Դա բացարձակ տղամարդկության նշան չէ, համոզված եմ։ Ես իրա փոխարեն չեմ կարա ասեմ, ես լի լյուբիտ զնաչտ պիոտ, ինչ ասեմ։ Հարգելի տիկին, ես պետք է ասեմ, որ դուք ձեր միսիան ամբողջությամբ կատարել եք որպես լավ մայր։ Նույնը չեմ կարող ասել ձեր ամուսնու մասին, որպես լավ հայր, նա չի կարող լավ հայր համարվել, որովհետև ինչքան ժամանակ է, ինձ ասեք, էլ ինչքան ժամանակ է, որ նա արտասահմանում է Ռուսաստանում։ 4 տարի է։ 4 տարվա մեջ, քանի անգամ է ձեզ զանգահարել կամ երեխաներին։ Նաս չի, որ չի զանգի, զանգում է, բայց ես մի ամիսնա, որ չեն կարում հետը կապնվենք, անհասանելի է։ Սուրենի տղաները լավ տղաներ են մեծացել։ Անժելա, դուք կարծում եք դա Սուրենի փոխանցած գենն է, թե ձեր դաստիրակությունը։ Всё возможно, и то, и другое. Չէ։ Ես ուղղակի չեմ ուզում, որ իրանք իրանց հորդեմ լարվեն, դրա իրանց պապանա։ Հորդեմ չենք լարվում, հակառակը։ Ուզում ենք հասկանալ, դուք իսկապես միայնակ եք։
Ինչպես միայնակ բա երեխեք։ Երեխաների դաստիարակության վաղվա օրվա հարցում միայնակ եք։ Նավերնա։ Ահա։ Նավերնա։ Ձեր ամուսինը ամսական ինչքան գումար է ուղարկում ձեզ, որ ապրեք։ Եղել է 3 ամիսը 1-2000 ռուսական, հետո 2 ամիսը 1, հետո մի քանի ամիս չի ուղարկել։ Ամերիկյան դոլարը 3 ամսամե։ Եթե ստացվել է։ Որքան է ձեր ընտանիքի եկամուտը, տղեկը ինչքան են կարողանում աշխատել, դու դաշտում ինչ սեզոնին, որքան ես վաստակում։ Օրինակ այսօր ինչքան են քեզ վճարել առավոտ աշխատանք։ 2000 դրամ։ 2000 դրամ։ Այո։ Ինչի վրա եք ծախսելու այդ 2000-ը, այսինքն դա առաջնային կարիքներն են։ Հացը, սնունդը։ Սնունդ։ Շաբաթվա քանի օր է հնարավորություն ունես դու 2000 դրամ աշխատելու։ 2-3։ Եվ որքան եկամուտ կա ձեր ընտանիքում։ Ինչքան միջոցով է ապրում գոյատևում։ Դա ընտանեկան նեպաստն է 38000 դրամ։ Ոչ ավել, ոչ պակաս այդքանը։ Քո մոտ աչքերի ինչ խնդիր է, Վազր։ Արճատեսություն։ Ինչքան է։ Մոռացել եմ մաման գիրը։ Մինուս 7.5, մինուս։ Մինուս 7.5։ Որ տարիքից է։ Դա շուտվանից է սկսել, քանի որ մի սենյակա, պստիկ տելևիզոր, կիսա լույսավոր էր, մի վաղտ լույսը լավ չէր։ Եվ դες նկատեցի, որ շուտ-շուտ գնում է դեպի տելևիզորի ավելի առաջնա նստում, աչքերը փակում է նայելուց եւ ճպրոտում էր, թարախակալում էր։ Խան Մանուկյան, խոսենք այդ մասին։ Մեծ սիրով, նախ ես կուզեի նայելով այս պատանիներին, ագամա հիշում եմ իմ անցյալը, իրանց մեծ ապագա է սպասում, այդ գեղեցկուի ձիանային, տղաներին կտեսնեք, Հակոբ Պարոնյանը լիներ կասեր, այսպիսի դիգին Անժելա, այսպիսի զավակներ ունիք եւ երջագությունը չես զգար, վայ Անժելա, վայ, սա Հակոբ Պարոնյանի խոսքերից է։ Եվ ձյանիկ եմ։ Ինչ վերաբերում է, ես նորից երիվ գրգնած չլինեմ, բայց ես 9 տարեկանից եմ աշխատել, ծնողներ չունենալով նույնիսկ արդեն, այդ մայրել չի եղել, ոչինչ չի փոխվում դա, դա տվեց այն կոնտրաստը դժվար կյանքի, որից հետո, որ սկսում ես ապրել, նոր զգում ես կյանքի հաճույքը, համեմատական, համեմատական երեխաներ, կմեծանաք, կսկսեք լավ ապրել ու արդեն կհամեմատվեք այս օրերի հետ։ Իսկ եթե մի մեծահարուստի չինովնիկի տղա առաջին օրվանից ծնվում է ամեն ինչով եւ այլն, նա հետագայում համեմատելու բան չունի, իր կյանքը մոնոտոն, միաբաղաղ է։ Ադրիանո Չելենտանոն ասում է, ես հպարտեմ, որ 15 տարիմից չէ, 15 տարեկան հասակս շատ աղքատ եմ եղել, ծանր եմ ապրել եւ դրա այդ կոնտրաստով հիմա միշտ հիշելով դա իմ զգում եմ։ Ես կարծում եմ ձեզ համար հատկապես նշանակալի կլինի այն տեսանյութը, որը հիմա եմ ուզում առաջարկել, սնունդի հետ կապած, ավելի կոնկրետ Դիանայի հատ թուղթ լինելու վերաբերյալ։ Եկեք նայենք էկրան։ Ողլնի հաց անենք մայրկին դեղես։ Դիանա, դու քեզ նայելով հուզվեցիր։ Հաճուտ։ Ինչի։ Սա այդ է վերջին ալյուրով պատրաստված հաց տերես ընտանիքում,
Եվ դրա համար մենք ցույց չտվեցինք process-ը ձեզ, հաց արդեն պատրաստ էր տանը։ Մենք երբ խնդրեցինք միասին պատրաստենք հաց, ալուր չկար, որպեսզի մենք դա անենք։ Դու ինչ ես ուզում որպես մասնագետ դառնալ, ով։ Ես դերասան եմ ուզում դառնալ։ Օ՜։ Ինչի՞։ Ես էլ եմ դերասանի մասնագիտություն ընտրել, զուգահեռ նաև ռեժիսոր, բայց չշարունակեցի։ Ինչի՞։ Եկա այստեղ։ Հետաքրքիր է քեզ։ Ֆիլմ, թատրոն, որտեղ ես ուզում լինել։ Ֆիլմում։ Կինոյի դերասանուհի ես ուզում լինել։ Կա ինչ-որ դերասանուհի, ով քեզ համար, չեմ ասում նմանվես, որովհետև դա շատ բարդ բան կլինի, եթե ինչ-որ մեկին ուզես նմանվել։ Լուիզա Ղամբարյան։ Լուիզա Ղամբարյանին ես սիրում։ Կա ինչ-որ դեր, որ կուզենաս խաղալ։ Դեր չէ։ Դեր չէ։ Այ դեր բառը ինձ միշտ դուր է եկել, որովհետև դա մի շատ կարևոր նպատակ ունի, որ դու գիտես, որ ուզում ես խաղալ, բայց դեռ չգիտես, ինչ ես ուզում խաղալ։ Ես ուզում եմ, որ քո դերը շատ շուտով կկարողանա իրագործվել։ Դու ինչ երազանքներ ունես, օրինակ ամեն երեկո, երբ մայրիկը, ես հասկանում եմ, ձեզ անընդհատ ասում է աստծով ապրեք ու աստծո խոսքով, ինչ ես խնդրում։ Քո աղոթքներում հիմնական խնդրանքը, ցանկությունդ ո՞րն է։ Որ մեզ գիշերները պահի, որովհետև սահմանամերձ գոտում ենք ապրում, կրակոցներ շատ են լինում, եւ որ եղբայրներից հետ լինի, մայրիկիս բուժի ու տուն ունենանք, նորմալ ապրում։ Իսկ եթե հերթականությամբ դրանք դասավորենք, առաջին, երկրորդ, երրորդ տեղերում ինչպես կդասավորես դրանք։ Առաջին հերթին մայրիկիս, որ նա հիվանդ չլինի, երկրորդը, որ տուն ունենանք եւ սահմանամերձ գոտում չլինի, եղբայրներիս ուժ, որ մեզ պահեն։ Ինձ եմ այս ասեմ հրացում բան։ Խնդրեմ, պարոն։ Շատ։ Նախ ասեմ, որ ինչ բանի կարճատեսությունը։ Բոլոր կարճատեսները, Վիգին Անժելա, որ դուք ասում եք, նա մութ տեղ շատ կարդաց, ոչ մի կապ չունի կարճատեսությունը դրա հետ, բոլորը թող իմանան։ Նախ բոլոր կարճատեսները խելացի, բանի մաց եւ ընթերցասեր են։ Ես չեմ հանդիպել իմ 50 տարվա պրակտիկային, որ մի հատ կարճատես կա եւ ինչ որ ասում եմ դուրը։ Ես էլ որպես կարճատես այնպես շոյվեցի հիմա ձեր ասածին սպանում։ Շնորհակալ եմ։ Ես միշտ օրինակ եմ վերում։ Տեսեք, բնության մեջ Աստված սարդին տվել է 1 սանտիմետր տեսողություն իր աչքով։ Արձիվը 8 կիլոմետրից տեսնում է ջրի մեջ, մոդելնում է այդ բաները, ձուկը հանում, վայելում, այսինքն ճախրում է հանապազորդության ընդի համար։ Հետևաբար, իսկ սարդը ոչինչ չունի, սարդոստայինի մեջ նստած, իր կոֆեն խմում է և հանգիստ ճանջենում է մեջը, մոդելնում է և վայելում այդ սնունդը։ Հասկանալի է, ուզում եմ ասել, որ այս երեխաները մեծ ապագա ունեն, մեծ ապագա, երբեք չվախենանք տղաներ, կանցնեն տարիներ, մենք չենք լինի իհարկե բնականաբար, բայց ինչքան մի բան էլ ասեմ, որ ես քանի ես կամ, ես երեխաները, ագնոսները, աչքի պրոբլեմները լուծված համարի։ Շնորհակալ եմ։ Աստված ձեզ առաջին հերթին երկար առողջություն տա, որպեսզի դուք շարունակեք խոստումները կատարել, իսկ խոստումներին եւ դրանց իրագործմանը ես խոսք եմ տալիս, դեռ կվերադառնանք, բայց փոքրիկ դադարից հետո։ Հայկական հեռուստատեսության պատմության մեջ միակ սոցիալական թոքշոուն ավելի քան 4 տարի վեր է հանում հասարակական տարբեր շերտերի խնդիրներ։ Դրանց իր հերթին լուծում է փորձում գտնել Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամը Հայաստանում և Կիսաբաց լուսամուտների ընտանիքների փրկության ֆոնդը Միացյալ Նահանգներում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, միասին մենք կարող ենք ավելին։ Եթե առաջնային սկսեն, այսպես հրաշքով սկսի լուծվել ձեր խնդիրները, դուք էլ նույն դասավորությամբ կդնեք, ինչպես Դիաննան, ձեր առողջությունը, տան պայմանները, Տիկին Անժելա, և մնացյալը։ Դե կտեսնենք ոնց կստացվի։ Չէ, հիմա եմ խնդրում, առանց ապագայի այսպես վրա հեղեղուկ թողելու։ Դա տենց կարամ ասեմ։ Այո, իհարկե։ Կուզենա հենց տենց էլ գնալ, ոնց ասեցիք, շարունակվեր սկզբից իմ առողջությունը, հետո տունը, հետո ամեն բան իր հերթով
իրա հունով կգնա։ Կան երազանքներ, որոնք երազանք են մնացել ձեր այս տարիքին նույնիսկ։ Նյուզնա։ Չեք մտ, թույլ չեք տալիս ձեզ դրա մասին մտածել։ Իսկ մի հարց։ Ձեր ամուսնու վերադարձը ձեր համար այդ երազանքների ցանկից, չէ՞։ Ո՞նց չեք ուզում վերադառնալ։ Ուզում ենք, դե մենք սպասում ենք իրան, դե չենք երազում, սպասում ենք։ Դուք ասացիք, որ արդեն գրեթե 1 ամիս է դուք կապ չունեք իր հետ։ Այս դուք քանի ժամանակ է, ոչքան ժամանակ է, որ նա այստեղ չէ։ 4 տարի։ 4 տարի ասացիք։ Իսկ այդ 4 տարվա ընթացքում այսպիսի ընդհատումներ եղել են։ Եղել են։ Բավականին հաճախ։ Հա, բայց մենք մեր հույսը չենք կտրել։ Վերադառնալով Դիանայի երազանքների մասին, ես նշեմ մի բան։ Ինքը առաջին երազանքը, որ ինձ ասեց, իհարկե այստեղ տաղավարում չասեց, դա բջային հեռախոս ունենալն էր, որը որ հիմա ինքը այդ մասին, չգիտես ինչու լռեց, եւ խոստումների մասին խոսելով, ես քեզ խոստանում եմ, որ դու կունենաս այդ բջային հեռախոսը։ Նշեմ նաև, որ Տիկին Անժելայի եւ 3 երեխաների հետ մենք անցկացրեցինք հոգեձեռագրաբանական թեստավորում, որի միջոցով մենք փորձեցինք հասկանալ նրանց հոգեվիճակը, նրանց ներաշխարը։ Ուրեմն 3 երեխաների մոտ անկում է նկատվում վախեր, ալեկոծվածություն, անհանգստություն, որը որ ես իսկապես ցավով եմ ասում, ես չէի ուզում, որ նման տարիքի դեռ կյանքը այնքան գեղեցիկ պիտի նվերներ մատուցի ձեզ, ես չէի ուզում, որ իրանք հիմա ապրեն այս տարիքում, բայց ես համոզված եմ, որ դրանք կփոխվեն։ Իսկ խոսելով Տիկին Անժելայի ձեռագրաբանության մասին, կարող եմ ասել, այստեղ նշվեց հիվանդության մի քանի պատճառներ, հա, եւ նման ձեռագիր ունեցող մարդուն իրոք ձեռագրաբանության միջոցով էլ պարզվեց, որ կան առողջական վատ վիճակներ, որոնք որ էլի ես համոզված եմ, որ ձեզ կօգնենք մենք եւ բոլորս կաջակցենք ձեզ։ Նարեկ, ես ուղղակի ուզում եմ մի հատ հարց տալ։ Երեխեք ջան, դուք ինչի մասին եք երազում։ Տան։ Տան մասին։ Մարիամ, հիացական հայացքս չեմ կարողանում կտրել երեխաներից եւ անընդհատ մտածում եմ այդ դեղատոմսի, բաղադրատոմսի մասին, ինչպես է դա ձեզ հաջողվել։ Միտքս կանգ առավ երեխաներ այն կետի վրա, որ դուք երկու եղբայրները եւ մեկ, կարծես հեքիաթից լինեք, ես մանկության հեքիաթ եմ լսում, երբ որ ձեզ եմ նայում, երկու եղբայրները պաշտպանում են իրենց քույրիկին, նրանք միասին տուն են կառուցում, երազանքը որպես տուն, ինչ խորհրդանիշ է դա։ Տիկին Անժելայ, ձեզ համար եմ վերլուծում, դա այն է, որ մենք սպասում ենք նրա վերադարձին եւ երեխայի տանը, եսա չեմ էլի նյութականացնում, բայց սա անպաշտպանվածությունն է երեխաների, այսինքն այստեղ տղաներ, դուք մի պահ այդ երազանքը մի կողմ դրեք, ժամանակավորապես հետաձգեք այդ երազանքը տան մասին եւ այն բոլոր քայլերը, որ մինչ օրս արել եք, ավելի ուժեղացրեք եւ 17, 18, մինչեւ 20 տարեկանը, կարծեմ այդ տունը դուք ինքներդ կկառուցեք։ Ես ուղղակի լավատեսորեն եմ սա ասում, բայց հավատում եմ ձեր իսկ ուժերին, որտեւ ես խոստացա, դուք երիտասարդ կառավարիչ եք դառնալու։ Լավ։ Տիկին Մարգարիտա, ես նույնպես ուզում եմ երեխաներին ասել, որ դուք ունեք շատ առողջ մտածելակերպով մայր, դա ձեր ամենամեծ շահումն է կյանքում։ Իհարկե դուք կյանքում շատ-շատ բաներ կունենաք, բայց իմացեք, որ ձեր բախտը այդ հարցով շատ է բերել, որ ձեր կողքը կա կին, ով ճիշտ է մտածում եւ ձեզ ճիշտ ուղղորդում է կյանքում։ Պարզապես առողջական խնդիրների ձերնելով հիմա դուք գտնվել եք այս ծանր նյութական վիճակում, բայց ես վստահ եմ, որ եթե Տիկին Անժելան ունենար բավարար առողջական վիճակ, ձեր վիճակը շատ ավելի լավը կլիներ։ Իսկ հայրիկի հետ կապված ուզում եմ ասել հետևյալը, որքան էլ որ ձեր մայրը փորձի վարդագույն ձևով ներկայացնել ձեր հայրիկին, այնուամենայնիվ կյանքը ունի իր լավ ու վատ կողմերը։ Մի իմաստուն ասել է, որ բարիությանը պետք է պատասխանել բարիությամբ, իսկ չարությանը արդարամտությամբ։ Դուք ամեն դեպքում, երբ կհանդիպեք ձեր հայրիկին,
փորձեք հասկանալ նրա նախ նրան, թե ինչու է նա այդ քայլին դիմել, ինչու նա երկար ժամանակ չի կարողացել ձեզ օգնել, մի գուցե նա էլ ունեցել է իր խնդիրները, որովհետև կարող է դուք հիմա չեք արտահայտվում եւ հոգեբանի տված տեղեկությունից ես մտածում եմ, որ որոշակի ինչ որ նույնիսկ կարող է չարությամբ եք լծված, թե ինչու պիտի դուք այսպես ծանր կյանք ունենայիք, բայց այնուամենայնիվ դուք ավելի կյանքում կլինեք ճկուն, ավելի առողջ մտածելակերպով եւ շատ ավելի հաջողակ, քան ձեր մյուս հասակակիցները, որոնք ավելի թեթև կյանքով են ապրում։ Այո, պարոն Մանուկյան։ Ես հույսով եմ, որ գկամի գեղեցիկոր ձեր հայրիկը վերադառնա եւ դուք կհաբարտանա ձեզանով, որ չլինելով ձեր գլխին դուք հասել եք այդպիսի բարձունքի, այսինքն կյանքի։ Իսկ ինչ վեր անպայման դա կլինի, անպայման։ Էլ եմ ասում, այս ակնոցները նույնիսկ մի մեծ լավություն է լինելու, որտեղ 7.5-ով նա եւ կարդում է եւ հեռու է նայում, դա կոպիտ սխալ է էլի, մոտիկի ժամանակ 4 պետք է դնի, այդ բանից էլ քեզ ազատ ենք։ Իսկ աղջկան ինչքան ամբեր։ 1-2, 1-2.5 2.5, հա, ինքը առանց ակնոցի է կարդալու։ Հա, մի խոսքով, ինչ վերաբերում է բոլոր հիվանդները, բոլոր կարճատեսների ծնողները, իմ ասույթի մեջ կրել եմ, ողոքում են բժիշկ Մանուկյան, այնքան կարդաց, տոշակի տակ, գիշերները ծածկված, կարդում են, կարճատես դարձավ երեխան։ Փաստորեն ես չանհանգստանամ ու շարունակել կարդալ, որտեղ դա չի ասում։ Հա, կարդալը պատճառ չի, էլ եմ ասում, գգա այդ ժամը, գգա այդ պահը, եւ ձեր հայրը կհաբարտանա ձեզանով, իսկ դուք անպայման կհասնեք, դուք եք այսօրվա մեր պետությունը, ոչ թե լկտի ցինիկ, ոնց ասի, այլ ասերված, ինչ մարդիկեն, դրանք ինչ պետք է ստեղծեն մեզ համար, կդառնան երևի չինովնիկներ եւ այլն, մի խոսքով, բայց դա իրենց դժբախտությունն է։ Եվ մի զլացեք, աշխատանքով բան չի լինի, ես մինչև լույս մեքենայի վրա գործել եմ, առավոտ շուկայում տարել եմ, վաճառել եմ, դրանք հացի փող եմ աշխատել, բայց չէ, նույնիսկ ինստիտուտ ընդունվելիս աղջիկներն ասեցին, բա գիտեք, Մանուկը ժակետ է ծախում շուկայում, ասի, բայց ես գողություն չեմ անում, իմ գործած ժակետ եմ ես վաճառում, ինչ եմ ուզում ասել, անպայման կհասնեք եւ շատ լավ կզգաք, դուք իսկական մարդ կդառնաք, իսկական հայ, եւ պետությունը ձեզ վրա հենված կլինի, ոչ ինձ։ Երբ տեսնում եմ ձեր նման տղաների, աղջիկների, անկեղծ ասած այնպես եմ հպարտանում, որովհետեւ իմ երազած ընտանիքում, որը ես եմ ուզում ունենալ, իմ երեխաները ձեր նման են, այդ ընտանիքում, որը ես երազում եմ ստեղծել, անկեղծ եմ ասում, այն, որ դուք ներսում արդեն հսկա եք, բայց մանուկ եք դեռ իրականում, ապացուցում է ձեր հենց այստեղ այս բարի աչուկներով նստած լինելը։ Ես այս կյանքում մի բան գիտեմ, հասցրել եմ մաշկիս վրա զգալ, եթե ես մի բան ուզում եմ, դա լինում է, ես ուզում եմ, որ դուք տուն ունենաք, որ դուք երջանիկ լինեք, բայց այդ ամենը լինի ձեր մայրիկի առողջությունից հետո միայն, ու գիտեք ամենակարևորը ինչում եմ վստահ, որ դա լինելու է, ու շատ արագ, ու մենք հաստատ կհանդիպենք այդ ամենի մասին խոսելու։ Դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն ուշադրության համար, եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք խնդրում, եկեք դա անենք միասին, այսօր այսքանը, ցտեսություն։